Բարև իմ շատ սիրելի Ձմեռ պապ։ Ես Ալեքսան եմ։ Ապրում եմ Ակներ գյուղում, սահմանամերձ գյուղերից է, Գորիսի երևի։ Եղբայրս սովորում է երկրորդ դասարանում։ Ուզում եմ նրա համար բերես տաք հագուստ, տաբատ, կոշիկ, նա շատ է ուզում մեծ խաղալիք։ Ուրախ կլինեմ, որ նրա համար բերես այն նվերները, որոնք նա ցանկանում է։ Կուզեի քույրիկիս էլ առանց նվեր չթողնել, նա 1.5 տարեկան է։ Կարող ես բերել քաղցրավենիք, հագուստ, կոշիկներ, լեգո, տիկնիկներ, մազերի գեղեցիկ պարագաներ, բայց քանի որ տան միակ աշխատողը հայրս է, մայրս չի հասցնում մեզ լիովին հոգալ մեր կարիքները, և դրա համար անհամբեր սպասում եմ մեր նվերներին, քո սիրելի թոռնիկ Ալեքսից։ Շնորհակալ եմ։ Տանը մի քանի բալիկ կա, Ալեքսը, Ալեքսանդրան, մեծ աղջիկը ոնց որ նամակ չի գրել։ Ցավով պետք է ասեմ, որ երեխաները շատ բաներից են զրկված, նամանավանդ սահմանամերձ գյուղերում ապրող, ամեն օրը իրենց մոտ կարելի ասել պայքար է։ Սա մի փոքր գույն է, այդ ամբողջ գորշ ապրելու մեջ մի փոքր գունազարդելու էս տոնը։